Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի տաղավարում այսօր կզրուցենք Հայաքվե միավորման վարչության անդամ, պատմաբան, միջազգայնագետ Արմեն Մանվելյանի հետ։ Պարոն Մանվելյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Պարոն Մանվելյան, երևի զրույցը սկսենք, թե եկեղեցու շուրջ լինոր կրքեր են հասունանում, մասնավորապես հենց վաղը կարգալույց հռչակված Տերարամը Արթեն Ստեփանասատրյանը հրավիրել է պատարակ կոչանում եկեք այնտեղ մասնակցեք պատերազմի, այս ամենը ի պատասխան նրան, որ Մայրաթորի կաթողիկոսի որոշմամբ վերջինս կարգալույց հռչակվեց, Նիկոլ Փաշինյանը, իշխանության ներկայացուցիչները ասել են, որ այո, իրենք վաղը գնալու են այնտեղ։ Նախ սկսենք, թե ինչ զարգացումներ են այնտեղ հնարավոր, ինչ որ բախումներ հնարավոր են, ու քանի որ շատ է, այսպես գիտենք, Նիկոլ Փաշինյանը հաճախ կոչ է անում, էջմիածնում հոգևոր հավաքի, հնարավոր է այս ամենը տեղափոխվի արդեն ավելի խոշորանա մասշտաբը։ Նայեք, այստեղ մի քանի փաստի վրա եմ էլի ուզում ձեր ուշադրությունը դարձնել։ Նախ այս աղմուկը եկեղեցու շուրջ ինքը արհեստական է։ Ես ում հատուկ դա շեշտեմ։ Գործողական ռեժիմը արհեստական կերպով եկեղեցու շուրջ նմանատիպ աղմուկ է ստեղծել, որի նպատակն է Հայաստանը հնարավորինս թույլատրել եւ փակել այն խնդիրները, մարդկանց ուշադրությունը շեղել ավելի շուտ այն խնդիրներից, որոնք կան հատկապես այսպես կոչված Թրամփի կամ Զանգեզուրի միջանցքի հանձնման գործընթացի շուրջ։ Իսկ այդ հարցով իրենց վրա բավական լուրջ ճնշում կա եւ իրանք տվել են համաձայնություն զիջել այդ ուղղությամբ ամեն ինչ։ Դրա անունը դնել, որ իբրև թե ճանապարհներ են բացվում, իբրև թե ցորեն է գալիս եւ այլն։ Ու այս ամենը փակում է եկեղեցու շուրջ ստեղծած այս արհեստական աղմուկ աղաղակով, որը սա էլ նկատենք իր ձեր մեջ աննախադեպ է, հատկապես անկախ Հայաստանի պատմության մեջ, որտեղ եկեղեցու նկատմամբ sense հետապնդումներ, հələ դեռ Հովանավանքի խնդիրը չէ՞ լի, ասենք թե որ այս պահին 3 թեմակալ առաջնորդ կան նստած։ Մեսով հոգևորականներ կան ձերբակալված, էլ չասեն քաղաքական մոտիվներով ձերբակալված կամ քաղբանտարկյալների թվով մենք հիմա երեք պատմական գնում ենք դեպի պատմական ռեկորդ։ Այսինքն այս ամենի ֆոնի վրա այս ֆոնը հենց ստեղծում է այն զիջումների համար, որոնց շուրջ արդեն կա Ադրբեջանի հետ համաձայնություն։ Այս դրա համար է պետք իրենց մարդկանց շեղել, տանել Օհանավանք, կեղծ ընդեղ կարգալույց եղած մարդու ներկայացում ինչ որ կեղծ պատարական է, որը իբրև իդեպ նայել նկատենք, որ սփապղծություն է ձևի մեջ, որտեղ դա չի կարելի անել։ Դե նույն քահանան կարգալույց եղած, որ այս փորձում էր պսակի արարողություն իրականացնել, որը իր ավարտին չհասավ։ Սա եւս եկեղեցական կանոնակարգի հստակ խնդիրը չէ, սա ոչ միայն եկեղեցական կանոնակարգի, նույն հաջողությամբ, ասենք թե վաղ միսիոներով այդ պսակադրությունը, չգիտեմ, վարչապետի աթոռի նստած անձը Կարահանի կառավարության շենքում ինչ տարբերություն, ոչ մի տարբերություն։ Այս մարդկանց նպատակն է այն կառույցները, որ կան Հայաստանում գործող են վերջին ազգային ինստիտուտները կան, հնարավորինս վարկաբեկել։ Եվ դրա համար առնում են մարդկանց հին մեթոդաբանություն կա, չէ, 30 արծաթ, ես իհարկե մա չգիտեմ այդ 30 արծաթը ինչ թվի է ասել, բայց պարզել որ 30 արծաթի մեթոդաբանությունը միջև մա աշխատում։ Նպատակն է վարկաբեկել եկեղեցուն հնարավորինս։ Ու հենց ստացվում է եկեղեցուն ներսից այս վառ օրինակը այսպես կոչված։ Նայեք, միշտ էլ եմ կրկնում, հնարավոր է գտնել էլ այն մարդկանց, ովքեր կդավաճանեն իրենց եկեղեցուն, իրենց հոտին, իրենց համայնքին, իրենց ազգին։ Դա էլ նկատում են, որ դա զուտ հայկական երևույթ է, ոնց որ ուզում են ասել։ Բայց նաև այս մասշտաբի հետապնդումներ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ եղել է մեկ Օսմանյան կայսրությունում ցեղասպանության ժամանակ, երբ որ մասսայաբար ձերբակալում, գնդակարում, սպանում էին, ապա դա եղել է 30-ական թվականներին բոլշևիկյան օրերին, հիշենք, երբ էլի մոտ 200-ից ավելի հոգևորական ձերբակալվեց, շատերը գնդակարվեցին, սպանեցին, իսկ կաթողիկոս Խորեն Մուրադբեկյանին ընդհանրապես հենց վեհարանում սպանեցին։ Այսինքն սա նոր երևույթ չի ցավոք սրտի մեր իրականության մեջ, բայց մենք միշտ սխալվում կարծել ենք, դե դա թուրքերն են արել, սրանք բոլշևիկներն են արել։ Չէ, այսօրվա դրությամբ Հայաստանում իշխանության են եղել մարդիկ, որոնք թուրք բոլշևիկյան այս գործելավի ոճի կամ ժառանգներն են եւ շարունակողներն են։
Հետո պետք է զարմանալ, որ այս մարդկանց նպատակն է քանդել եւ քայքայել հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին։ Պարոն Ավելյան, բայց լսել եք հավանաբար օրերս չորեքշաբթի օրը Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ելույթ էր ունենում հենց այս խնդրի հետ կապված եկեղեցու հոգևորականների վերաբերյալ այս ամենը այս գործընթացը ներկայացվում է, որ ժողովրդի պահանջ որպես Նիկոլ Փաշինյանը ասաց, որ այլևս ժողովուրդը հավատ չունի, չի դիտարկում կաթողիկոսին որպես այսպես եկեղեցու առաջնորդ ու հիմա ցանկանում են որպես ժողովրդի կողմից ընտրված իշխանություն այս ժողովրդի ցանկությունը իրականացնել։ Երեք մի հատ հին ճշմարտություն կա, ասում աշխարհի բոլոր արյունահեղություններն ու մեղքերը կատարվել են ժողովրդի անունից։ Ժամանակին ժողովրդի անունից, ասենք նույնիսկ սիրելի բոլշևիկները հազարներով մարդկանց էին գնդակահարում կամ թուրքերը 100,000-ներով, միլիոններով հայ են սպանում։ Եվ դրանք անում են ժողովրդի անունից։ Միշտ։ Եվ բոլոր այդ մեղքերը արվել է, բոլոր այդ հանցագործությունները, մարդասպանությունները, ասենք թե Հռոմի պապերը խաչակիրներին ուղարկում էին արևել կռվելու, զոհվելու, նույնպես ժողովրդի անունից։ Սա նոր երևույթ չէ, էլի պետք չի զարմանալ, որ այս մարդիկ ժողովրդի անունից են։ Չէ, դուք օրինակ մեր հանրության շրջանում նման ցանկություն, հա, նման երկու փասիվ եկեք արձանագրենք։ Մեր հանրության շրջանում եկեղեցու նկատմամբ հավատը բավական մեծ է։ Բոլոր հարցումները ցույց են տալիս, որ առաջին տեղը բանակն է եւ եկեղեցին։ Չնայած այս մարդիկ եւ բանակն են փորձում վարկաբեկել եւ եկեղեցին, բայց միևնույն է եւ եկեղեցին եւ բանակը մնում են ամենաբարձր վարկանիշ ունեցող կառույցները։ Հետաբար նրանց քայքայումը բխում է իրենց շահերից։ Սա մեկ։ Երկրորդը, երբ որ դու մարդկանց կերակրում ես ամեն օր կեղծ լուրերով, ասենց հայտնի Գեբելսյան ռոպագանդայի սկզբունք կա, չէ՞, երբ որ դու ամեն օր սուտ ես, ասում մի օր այդ սուտը դառնում է ճշմարտություն։ Հիմա իրեն Գեբելսյան այս ռոպագանդայով են շարժում։ Մանավանդ այս մարդիկ ժողովրդի անունից խոսելու իրավունք չունեն, որտեղ այն մարդիկ, ովքեր են ձայն են տվել այդ 680,000 եւ ավելի, իրանք ձայն են տվել, իշեք, իրանք ծրագիրը Արցախը պաշտպանելու համար, Արցախը դեօկուպացնելու համար իրենց ծրագրում գրած էր, ավելին երբ որ իրանք եկան իշխանության հատուկ պետական ծրագիր ընդունեցին նույն այդ բառերով, աշխարհի Արցախի անվտանգությունը պահպանելու համար եւ այլն եւ այլն։ Այդ կետերից իրանք որ մեկն են արել։ Իրանք մոտավորապես 150 եկեղեցին նվիրել են թուրքերին։ Հետևաբար նորից եմ կրկնում, այս աղմուկը արհեստական է։ Բայց որքան էլ արհեստական լինի, սա հստակ իրենք ասել են, որ վերջնական նպատակը որն է։ Մենք կողմից կարող ենք դիտարկել որպես շեղող միջոց, բայց վերջնական նպատակը կաթողիկոսին հեռացնելն է։ Անգամ գիտենք, որ գործ կա հարուցված, հա, ձայնագրության մասով, որտեղ նաև կաթողիկոսի անունն է շրջանառվում։ Նայեք, նպատակը կաթողիկոսին հեռացնելը չի։ Նպատակը եկեղեցին քանդելն է, եկեք իրենց անունով կոչենք։ Կաթողիկոս ընդհանրապես միջոց է եկեղեցին քանդելու համար։ Բայց իրենք ասում են խնդիրը անձերի հետ է։ Իրենց նպատակը եկեղեցին քանդելն է, որովհետև բոլոր կաթողիկոսները հայ ժողովրդի պատմության բոլոր ժամանակներում միշտ եղել են օծյալ եւ նրանց հանել, հեռացնել հնարավոր չէ, նրանց հնարավոր է սպանել, ինչպես ժամանակին բոլշևիկները արեցին։ Այդա իրեն կարող են անել, ձերբակալել նույնպես կարող են անել, հեռացնել հնարավոր չէ, թե իրենք նույնիսկ ձերբակալեն տանեն բանտ նստացեն, դրանից ինքը չի դադարում ամենայն հայոց կաթողիկոս լինելուց։ Նորից եմ կրկնում, հեռացնել կաթողիկոսին անհնար է, միակ ձևը քանդել եկեղեցին։ Այդ քանդել եկեղեցին իրենք կփորձեն անել։ Սա էլ է շատ բարդ։ Ըստ կալանավորման հնարավոր է բան դրան հասնել։ Մենք ամեն օր բազմաթիվ կալանավորման դեպքեր ենք լինում։ Բառացիորեն այս վերջերս Գյումրիում հիշում եք, այս դեպքեր եղավ Վարդան Ղուկասյանի պաշտպանության ժամանակ դուրս եկած մարդկանց հիմա տասնյակներով կալանավորում են։ Այդ կալանավորների թվում է նաև Հայաքվեի Գյումրու մեր ընկերները։ Եվ մենք նույնիսկ վիդեո մատերիալ ունենք, որ ուղարկել ենք փաստաբաններին, խնդրել ենք ցույց տալ դատավորին։ Ոնց են մեր ընկերները կանգնած մայթին նկարում այդ պահը, այդ խժդժությունների պահը, եւ ոնց են իրենց գալի մայթից ստանում ու կալանավորում, հիմա 2 ամսով կալանավորել։ Այսինքն փաստերը կա, որ մարդիկ չեն նույնիսկ կալանավորման պահին չեն դիմադրել։ Փաստերը կա, որ նրանք չեն մասնակցել այդ ամենին, կալանավորման պահին չեն դիմադրել, բայց դա չի խանգարել դատավորին տանել 2 ամսով կալանավորել։ Մենք մի բան պետք է հստակ հասկանանք, որ մենք ապրում ենք ավտորիտար համակարգում, թաքնված կեղծ ժողովրդավարության։ Եվ այս ավտորիտարիզմի պայմաններում ասել ում կարող են կանոն, ում ցանկանեն կալանավորել։ Այս հարցազրույցի համար կարող են ինձ կալանավորել։
ցանկացած մեկին կարող են կալանավորել եւ դրա համար իրենց պետք չի ոչ պատճառ եւ այլն իրենց պետք է ընդամենը առիթ կամ ցանկություն կամ նպատակողված ինչ որ մեկի ուղղությամբ բայց իրենք մյուս կողմից շատ լավ նաեւ հասկանում են որ ամեն դեպքում անգամ եթե հարցը հասնի կալանավորման է դրանից չի դադարելու կաթողիկոսի իր գործունեությունը հա անգամ այնտեղից ինքը համարվելու է ամենայն հայ կաթողիկոս հա որտեղ աղմուկն է նայեք սա եւս դիտարկենք մեկ այլ տեսանկյունից ընդամենը 7-8 ամիս հետո ընտրություններն են եւ իրենք ուզում են ներկայանալ որպես նոր հեղափոխականներ, չէ՞ մի անգամ հեղափոխության, կեղծ հեղափոխության անվան տագեկան իշխանության, հիմա նույնպես ըստ իրենց պատկերացիям իրենք հեղափոխություն են անում, ժողովրդին շեղում են, զիջումներից առաջ Ադրբեջանին մի բան չմոռանանք էլ ես փաստագրել եմ ուզում ձեր ուշադրություն դարձնել եկեղեցու դեմ ամեն անգամ լարվում է իրավիճակը երբ որ ոմն Փաշազադ է Բաքվում նստած հակաեկեղեցական ընդդեմ Հայաստանից առաքելական Սուրբ եկեղեցու հայտարարություն անում մի անգամ արեց մայիսին հիշում եք դրա հաջորդ օրը անմիջապես հայտնի հայտարարությամբ հանդես եկավ ոմն վարչապետ ու սկսեց այս ամենը հետո ամեն անգամ եւ մյուս վերջին հայտարարություն բառացիոնը 2 օր առաջ է արել թե 3 օր առաջ իր երրորդ հայտարարությունը հայ առաքելական եկեղեցուն այսինքն այս տպարությունը որ Փաշազադեն նստած Բաքվում հայտարարություն անում սրանք անմիջապես հաջորդ օրվանից սկսած ինչ որ կոմպրոմատներ են գտնում ինչ որ նոր այլանդակություն եւ սրբապղծություն են իրականացնում դե մենք հիմա տեսնում ենք որ ամեն օր ձայնագրություններ տեսանյութեր են հրապարակվում Սա եւս մի անգամ գաղտնալսումներ Սա եւս մի անգամ փաստում է որ մեզանից ոչ ոք չի կարող անվտանգ լինի որ իրեն չեն տեսագրում չեն ձայնագրում չէ մինչեւ հիմա ոչ մի տեսագրության ոչ մի ձայնագրության օրինական փաստաթուղթ ներկայացված չէ որ դա արվել է օրինական ճանապարհով մեկ երկրորդը ժամանակը ցույց տվեց հիշում եք այդ հայտնի ձայնագրությունը որ տարածել են Բաքրատ Սրբազանի մասին իբր թե մարդ կխփենք ինչ կանենք հետո որ դրա ամբողջական տարբերակը տարածեց բարձր դա մոնտաժված եւ կեղծ տարբերակ է այսինքն այս մարտիկ մոնտաժելու կեղծելու մանավանդ հիմա մենք այս արհեստական բանականության ժամանակաշրջանում ենք ապրում այսօր ես նայում եմ Հովհաննես Թումանյանի որ շարժական նկարն էին ստեղծել արհեստական բանականության միջոցով մի զարմացեք վաղը մյուս օրը այդ արհեստական բանականության միջոցով ցանկացած մարդու ինչ մահացած մարդու մասին ինչ որ կեղծ վարկաբեկիչ տվյալներ կարող են տարածել իսկ այս մարդիկ սրբություն չունեցող անձինք են սրանց մեջ հայկական ինքնություն չկա որովհետեւ կրկուսամ գործում են թուրք բոլշևիկյան ձևով նրանցից մնացած հենց ասեմ ժառանգությամբ եւ մտածելակերպով։ Դա համար մենք գտնում ենք այս երկիրը գտնում է սարսափելի վիճակում, բարոյական, հետո մի բան էլ չմոռանանք, իրեն ձեռնատու է երկրի պառակտումը, բնակչության պառակտումը եւ ատելության սերմանումը, որովհետեւ ատելության են խոսք, որ հիմա կա պետական մակարդակով, երբ եք դուք տեսել իրար բացեք խորհրդանական մեր այսպես կոչած լսումները, այնտեղ քաղաքական միտք եք լսում, թե ատելության խոսք միմյանց հանդեպ Այսինքն իրեն ձեռնատու են այլ այս ատելության խոսքը եւ իրանք շարունակելու են այս գործելա ոչ ու երբեն կանգ չեն առնելու որովհետեւ բաժանիր եւ տիրես հին հռոմեական ցավոք սրտի այս ասենք սկզբունքը գործում է նաեւ ինչ օրս Ես այստեղ կոնկրետ եկեղեցու հետ կապված հիշեցի որ օրինակ երբ որ 18 թվականին նոր հայրապետ շարժումն էր սկսել այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով այդ շարժմանը ասում էր որ մենք իրավունք չունենք խոչընդոտելու որևէ կերպ եկեղեցու գործեն չգիտեմ դուք կհիշեք թե չէ իր այդ դիտարկումը հիմա ինչ փոխվեց որ որոշել են կաթողիկոս փոխել եկեղեցու կանոնագիրք նայեք մի քանի բան է փոխվել Իդեպ ուզում հիշեցնեմ, լավ հիշեցեցիք 18 թվականին երբ այս անձը եկավ իշխանության, հիշում եք իր առաջին հրամանագրերից մեկը, որ ինքը ստորագրեց, կաթողիկոսին զրկեց անվտանգությունից։ Մինչ այդ կաթողիկոսը պետական մակարդակով նաև անվտանգության պետությունը ապահովում էր կաթողիկոսի անվտանգությունը առաջին իսկ իր հրամանով ոչ թե մարդուն զրկեցին ում անունով, այսինքն Մերժի Սերժինով եկան ու կաթողիկոսին զրկեցին անվտանգությունից, դա հիշենք։ Երկրորդը հենց իրենց թողտվությամբ հիշում եք գրավեցին Վեհարան ոմն նոր կաթողիկոս նոր եկեղեցի շարժման մասնակիցները այսինքն եթե դուք կարծում եք այդ ամենապատահական է ես համոզված եմ որ ոչ սա կազմակերպված գծված էր ես համոզված եմ նաև պատահական չէր այս անձի մեկնումը Վատիկան եւ այնտեղ այսպես կոչված
Վատիկանի հետ շփումը հաղորդություն ընդունեց եւ այլն, սա նույնպես պատահական չեն։ Չմոռանանք հայ առաքելական եկեղեցին եւ կաթոլիկ եկեղեցին դարեր շարունակ նաեւ որոշակի լարվածություն եղել կաթոլիկ եկեղեցին անդադ ցանկացել է այսինքն նայեք մենք մի ժամանակաշրջան ենք ապրում երբ որ մեր նկատմամբ արտաքին ազդեցությունը շատ մեծ է եւ այս մարդիկ այդ արտաքին ազդեցության գործակալներն են Հայաստանում հետեւաբար եւ որ դուք հարցում եք ինչը փոխվեց շատ բան փոխվեց առաջին հերթին փոխվեց այն որ այն ժամանակ դեռ այս մարդիկ դավաճաններ չէին այսօր իրանք Արցախը ծախած 15000 քառակուսի կիլոմետր տարած Թուրքին նվիրած տասնյակ քաղաքներ հայկական քաղաքներ գյուղեր եկեղեցիներ Թուրքին տված անձինք են որոնք բառացիորեն 2 օր առաջ Երևանում այդ նույն թուրքերին ադրբեջանցիներին էին դիմավորում ովքեր որ շրջափակել էին Արցախը եւ 9 ամիս շարունակ սովամահային այն հայ բնակչությանը իսկ իրանք դրանց կերակրում են Երևանում ճամփու են դրում այսինքն այս մարդկանց ասենց ասեմ տրամաբանությունը հեվում է մի բանի վրա քանդել, պառակտել, թուլացնել այնպես անել որ բնակչությունը չգնա ընտրությունների եւ դա միջոցով մնալ իշխանության Լավ, քննադատում ենք, տեսեք, հայտարարություններ են կանում, գրառումներ են կանում եւ վերջ ընդդիմադիր շրջանակները եւ Նայեք, շատ կարեւոր հարց եք տալի։ Ինչ անել, որտեղ սա շատերն են ասում, լավ, բարձա եւ այլն, բառացիորեն ես ամեն օր հանդիպումներ եմ ունենում։ Այստեղ միջև հարցի պատասխանը մի դիտարկում, եթե մենք նայենք օրինակ Ընդդիմադիր համայնքապետները, որտեղ որ թեկնածուները ընդդիմադիր են, այս պայդրությամբ չեզոքացվել են Վարդան Ղուկասյանը ձերբակալած նույն իրավիճակը Վանաձորում է, Փարաքարում, ցավալի դեպքը Նոյեմբերյանում հիշենք, Վարդենիս, Ալավերդիում հիշենք, Վանաձորի ընդդիմադիր քաղաքապետի ձերբակալությունը, սպանությունը Փարաքարի Եկեղեցին է թուլացվելու փորձերանում ու շատ ենք լսում, որ ընդդիմադիրները ասում են, տեսեք, ասում էին, հիմա կարծես նման հայտարարություններ չի հնչում, Նիկոլ Փաշինյանին քիչ ժամանակ է մնացել, քիչ, բայց մենք միջով հորս միայն տեսնում ենք, որ հաջողվում է դիմադրության օջախները քիչ-քիչ չեզոքացնել։ Նայեք, շատ կարևոր հարց եք տալի, որտեղ իսկապես ընդդիմադիր Մարսիսի քաղաքապետի դեմ էլ 3 արդեն հաստատվեց։ Դավիթ Համբարձումյանը ազատազրկվել։ Դավիթ Համբարձումյանը մենք գիտենք, որ եւս մի քանի դեռ մնացած ընդդիմադիրներ կան, որոնց նկատմամբ նույնպես քրեական գործեր կան, որոնք վաղ թե ուշ կհրապարակվեն։ Ճիշտ եք ասում, իրենց նպատակը չեզոքացնել այդ այսպես կոչված ընդդիմադիր օջախները եւ փորձել բանան։ Բայց սա կա մի քանի հարցադրում։ Նախ ցանկացած այս ճնշման ուժեղացումը եկեղեցու ընդդիմության եւ ժողովրդի նկատմամբ ինքը բերելու է որոշակի հակազդեցության որտեղ դու չես կարող անդադ ճնշես, ստորացնես, խաբես մարդկանց, վարկաբեկես ու դրա դիմաց ոչինչ չստանաս։ Սա ինչ որ ձևով արտահայտվելու է։ Իդեպ եկեղեցու հետ կապված այս մի բան էլ ավելացեմ, էլի անպայման սա ուզում եմ այսօր ասեմ, որտեղ եթե ինչ որ մարդիկ կան, որոնք պատրաստվում են վաղ գնալ հոանավանք եւ փորձել դիմադրել նրան ինչ որ կան, ես խորհուրդ կտամ այդ բանը չանեմ։ Ընդհակառակը ձեր աջակցությունը եկեղեցուն արտահայտեք գնալով որցե եկեղեցի ցանկացած, բայց ոչ այդ եկեղեցին, ու այնտեղ սուրբ պատարագին մասնակցեք։ Եվ սրանով կաջակցեք նախ հայ առաքելական եկեղեցու եւ չեք խառնվի այն բախման մեջ, որ իրանք փորձում են կազմակերպել, որտեղ վերջ-վերջո այս ամեն նպատակն է որոշակի բախումներ կազմակերպել, որը ինչու՞ չէ, վաղ միսիոնյան ցենարություն կտա ինչ որ արտակարգ իրավիճակ մտցնել կամ մեկ այլ իրավիճակ հայտարարել, որպեսզի եւ ընտրությունները ինչու՞ չէ, կարող ինչ որ պահին որոշեն ընտրությունները հետաձգել, դա համար իրավիճակ իրանք ցավոք սրտի պետք է փասեն գնալով սրելու են։ Սրելու են այնքան, մինչև իրենց ցանկալի բախմանը հասնեն։ Դա համար հնարավորինս պետք է խուսափել սրանց հետ բախման գնալ կամ ինչ-որ անօրինական քայլեր լինեն եւ մյուս կողմից պետք է շատ զգուշ լինեն, որ իմանա, որ իրենց հեռախոսները լսվում է, բացառված իրենց տներում է կա ձայնագրման ապարատներ եւ այլն եւ այլն։ Այսինքն բավականին բարդ վիճակ է։ Հիմա ինչ վերաբերում է ընդդիմությանը, նայեք, ստե հիմնական հարցը հետեւյալն է։ Ինչ քայլեր կձեռնարկի ընդդիմությունը, որովհետև եթե մի կողմ կանգնած է շատ կազմակերպված ուժ հանձինս այսօրվա քաղաքական ռեժիմի, որը ունի ահռելի ռեսուրսներ, ֆինանսական, իշխանական ռեսուրսը եւ այլն, ապա այս կողմից այդպես միասնական մարմին չկա։ Քանդված, պառակտված, ցավոք սրտի մանր-մունր
քաղաքական կուսակցություններն են, որոնք տարբեր հնարավորություններ ունեն եւ տարբեր ռեյտինգներ եւ միավորել բոլորին մեկ հովանու ներքով եկեք ընդունենք, որ անհնար է։ Բայց իմ խորին համոզում եմ մենք կարող ենք 2-3 այսպես մեծ օջախներ ստեղծենք ընդդիմադիր, որը ինձ մե եւ ավելի արդյունավետ կլինի եւ կարողանա ավելի լավ գործել։ Եվ 3 նմանատիպ օջախի ստեղծման դեպքում, կենտրոնների ստեղծման դեպքում մենք Բայց ո՞նց է պատկերացնում այդ ստեղծումը։ Եթե ամեն հասարակ հարցի շուրջ ընդդիմադիրները ներքին այսպես խժդժություններ, համաձայնություններ ունեն։ Համաձայն եմ, որ շատ բարդ է լինելու։ Իդեպ ասեմ հայակրեն բառացիորեն 3 շաբաթ առաջ հայտարարությամբ ենք հանդես եկել, ասելով խորհուրդ տալով այսպես կոչված առողջ ընդդիմադիր ուժերին, արտախորհրդարանական ուժերին նաև միավորվել եւ միասնական ճակատով գործել։ Շատ լավ նորից հասկանալ, որ մեկ ճակատ ստեղծելը բավականին բարդ կլինի, բայց գոնե ներքին երկխոսություն պետք է այսօրվանից սկսել։ Ներքին համաձայնություն, իրար նկատմամբ իրար չվարկաբեկելու, իրար դեմ չգործելու համար, ընդհակառակը օջախներում, տեղերում, եթե հնարավոր է միասնական գործելու եւ ամենակարևորը ընտրություններից հետո, եթե հասած ամեն ինչ բարով խերով հասնենք մինչեւ գարնանը հունիսյան ընտրությունները, այդ ընտրությունից հետո միասնական գործելու, որտեղ նայեք, ես դրա այս ուշադրությունները եմ ուզում մարդկանց դարձնել։ Վերջին 2-3 տարիներին, 2 տարիներին հատկապես, նույնիսկ 3 տարիներին Հայաստանում տեղի ունեցած տեղական եւ ոչ մի ընտրություններում ԿՊ-ն չի հաղթել։ Սկսած Երևանից։ Երևանում իրանք չհաղթեցին, իրանք գիտեք, կարողացան Ավինյանը կարողացավ քաղաքապետ դառնալ, այսպես կոչված դոգի կուսակցության կամ նրա անհասկանալի դիրքորոշման պատճառով։ Իսկ ինքը նույնիսկ Երևանում չհաղթեց։ Իրանք չեն հաղթել եւ ոչ միտեղ բոլոր ընտրություններում իրանք պարտություն են կրել։ Տեղական ինքնակառավարման մասին է խոսքը։ Հետևաբար ասել, որ ընդդիմությունը ի վիճակի չէ բանանել, ես դրա հետ համաձայն չեմ։ Ընդդիմությունը ի վիճակի է, եթե նորից եմ կրկնում, սակայն եթե կարողանա շատ գրագետ աշխատել մեկ, շատ կարևոր է, նայեք, սա վրա եմ ուզում ձեր ուշադրություն դարձնել, շատ կարևոր է նոր քաղաքական միավորների եւ նոր քաղաքական մշակույթ բերող նոր քաղաքական ուժերի այդ գալ, ինչի համար, որտեղ կա բնակչության մի հսկայական հատված, որը անտարբեր է այս ամեն ինչի նկատմամբ։ Իրանք կգան ընտրատեղամաս, եթե նոր մարդիկ հայտնվեն, ասենց ասեմ, նոր քաղաքական ուժեր, նոր քաղաքական միավորումներ։ Դե տարբեր նոր ուժեր արդեն հայտ ներկայացվել են։ Հայտ ներկայացվել են, բայց դեռ ասենց ասեմ, ես մեծ ուժեր դեռ առայժմ չեմ տենում։ Որոշակիորեն բավական արագ աճում է մեր ձևով շարժումը։ Հայակվեն ինքը բավականին նույնպես մեծացել է, մենք արդեն 14-ից 15 գրասենյակ ունենք ամբողջ Հայաստանի տարածքով, մեկ Տավուշից սկսած մինչև Կապան ու շարունակելու ենք այս գործընթացը, բայց միաժամանակ մենք բացենք բոլորի հետ երկխոսության համար, բոլոր ընդդիմադիր ուժերի մեր համար ասենց ասեմ, իրանց հետ խոսալու, պայմանավորվելու եւ միասնաբար գործելու հարցում ոչ մի սահմանափակումներ չկան։ Միակ նպատակն է ազատվել այսօրվա քաղաքական ռեժիմից։ Եկեք սա էլ ընդունենք։ Ընդդիմությունը հատկապես ովքեր որ պատրաստում են ընտրությունները, պետք է հասկանան, որ թիվ 1 նպատակը այսօրվա քաղաքական նոր կառավարության ձևավորումն է, ասենց ասեմ։ Թիվ 1 նպատակը։ Ու մենք պետք է հստակ հասկանանք, եթե ասված ընդդիմությունը կարողացավ թեկուզ տարբեր ուժերով գալ իշխանության 7-8 ամիս հետո, ապա այդ քաղաքական այդ խորհրդանը երկար կյանք չի ունենալու։ Ինքը պետք է հասկանա, որ առաջնային նպատակն է ազատվել այսօրվա ռեժիմից, երկրորդային նպատակը երկիրը կարգին բերել, համերաշխության որոշակի մթնոլորտ ստեղծել, օրենսդրական դաշտի որոշակի գոնե ընտրական համակարգում փոփոխություններ անել եւ գնալ նոր ընտրությունների։ Այսինքն ընդդիմադիրները պետք է հասկանան, որ քայլ առաջին ազատվում ենք սրանից, քայլ երկրորդ երկիրը գոնե ինչ որ ներքին համերաշխություն ենք ստեղծում, այս պարակտումը ատելությունը դադարեցնում ենք եւ մի տարի հետո գնանք նոր ընտրություններ։ Այս սցենարով պետք է մարդիկ գործեն ընդդիմադիր դաշտում ես նկատի։ Շնորհակալ եմ ձեզ համար, պարոն Մամբելյան։ Արգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք ՀԱԿ միավորման վարչության անդամ, միջազգայնագետ Արմեն Մամբելյանի հետ։ Շնորհակալ եմ այս զրույցին հետևելու համար։